Հողը տանեմ։ Ինչ եմ արել, ես մեղավոր չեմ։ Արա, այդպես լինենք, հո։ Էդ դու ես հրամանատարը եղել Ջաբրայիլի։ Ցավդ տանեմ, ես մեղք չունեմ։ Հարցիս պատասխանի։ Հա, հա։ Բա ուր ա զորքդ հիմա։ Սպանվել եմ։ Բա դու ո՞նց ես կենդանի մնացել։ Հիշում ես, որ ասի տղուս քեզ են վստահում։ Ոնց եղավ, արա, այդ 300 երեխեն տրական։ Դու ոնց փախար։ Քեզի հարց ա տալիս, պատասխանի։ Ոնց այդքան երեխեքի գլուխ կերեք։ Ես ինչ ասեմ։ Ես չգիտեմ։ Քեզ որպես հայ ազգի դավաճան հրամանատար, ով իր ենթակայության տակ գտնվող 300 զինվորներին դիտավորյալ հանձնել ա թշնամուն, որ ռմբակոծեն, այդ արարքիդ համար քեզ մենք դատապարտում ենք մահապատժով։ Ով հայոց մայրեր, ով հայոց մայրեր, հայոց աշխարհի սուրբ մայրեր։